ինչ-որ ալմատ հայի, չգիտեմ, ինչ-որ որոշումներ եւ այլը, հակասահմանադրական գործունեություն։ Ուղղակիորեն մի արկղ փամփուշտ տար Ֆրանսիան Հայաստանին, նվեր շատ ավելի օգտակար կլինի, քան ստ այդ բանաձևը եւ նման բանաձևերը հավուրատել թեկուզ ընդունվեն, Սորոսը կարող է գործ ունենալ, կարողացավ Հայաստանի հասարակությունը քայքայել, դարձնել, այսպես ասած, հլուհնազան սորոսական գաղափարախոսություններին, հա։ Ես ուզում եմ դիմել այն մարդկանց, ովքեր բռնում են Ուկրաինայի դրոշը, Եվրամիության դրոշը, ԱՄՆ-ի դրոշը։ Բռնելով այդ դրոշը, նրանք պետք է հասկանան, որ նրանք բռնում են այդ կիրառականագույն, այդ, հա, այդ միասեռականների դրոշն են բռնում։ Բոլոր դեպքերում իրենք անկախ վառած լամբերի քանակից սրանք մթության թակավորության ներկայացուցիչն են։ Բարև ձեզ, Կրկինոր Փատիրիկունը եւ Շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուր միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմկուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, 3 բավական հիշարժան տարեթիվ էր, հա, 33 տարի առաջ դեկտեմբերի 1-ին Հայաստանի եւ Արցախի խորհրդարանները համատեղ որոշումով հրճակեցին Արցախի վերամիավորումը Մայր Հայաստանին։ Ձեր կուսակցությունը բավական լուրջ ներդրում է ունեցել այս հարցում։ Ինչ կասեք այս մասին 33 տարի անց, հա, ինչու չհաջողվեց այսօր նույնքան միավորված եւ միասնական կարծիք ունենալ Արցախի ճակատագրի շուրջ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, բարև ձեզ, հարգելի հրեանդ։ Այո, 3 մեր ազգի համար շատ ճակատագրական մի օր էր, դա դեկտեմբերի 1-ն էր։ Եվ 1989 թվականին մեր կուսակցությունը մշակեց այդ գաղափարախոսությունը, վերամիավորման գաղափարախոսությունը, որպես պետական, ուրեմն, քաղաքականություն վերածելու գլխավոր քայլը։ Գլխավոր քայլը հետևյալ էր, որ ազգային ժողով, իսկ այն ժամանակ դա կոչվում էր Գերագույն խորհուրդ, հա, Գերագույն խորհուրդը եւ Արցախի, ուրեմն, ազգային խորհուրդը միասին մի նիստի ժամանակ հրճակեցին այդ վերամիավորումը։ Շատ դիմադրեց ՀՀՇ-ն, Լևոն Տեր-Պետրոսյան դրան շատ էր դիմադրում, բայց ժողովրդի ճնշման տակ, ուրեմն, նրանք նույնպես տեղի տվեցին եւ կողմ քվեարկեցին։ Այնուհետեւ գործընթացը շատ արագ գնաց։ Ազգային այս ոգին թևածեց ամբողջ Հայաստանով մեկ, ներառյալ Արցախը, սկսեցին, ուրեմն, քարտեզները փոխվել, ձևավորվեց մի հանձնաժողով, որը որ զբաղվում էր տնտեսության ինտեգրմամբ, Արցախում բացվեցին Հայաստանի բուհերի մասնաճյուղեր, տնտեսական, ուրեմն, ձեռնարկությունների մասնաճյուղեր, Արցախը ակտիվորեն ներգրավվում էր Հայաստանի տնտեսության մեջ։ Եվ գիտակցությունն էր այդպիսին մարդկանց։ Մարդկանց գիտակցության մեջ դա արդեն դարավ մեկ պետություն։ Արցախում 90 թվականին անցկացվեցին Հայաստանի պարլամենտի ընտրություններ։ Եվ Արցախից մի քանի պատգամավոր ընտրվեցին եւ մասնակցեցին, ուրեմն, արդեն Հայաստանի Գերագույն խորհրդի աշխատանքներին։ Արցախի վերամիավորման մասին որոշումը ընդգրկվեց Հայաստանի անկախության մասին հրճակագրում, այդտեղ նույնպես մեր կուսակցության մեծ ջանքերով, ես ինքս էի հանձնաժողովի անդամ, եւ ուրեմն մենք շատ մեծ կռիվ տվեցինք էլի հայշականների դեմ այդ ժամանակ, հայշականները դեմ էին քվեարկում, ի դեպ դրան, եւ դեմ քվեարկեցին, քվեարկության արդյունքները մենք ունենք, եւ այսօր կարող ենք հատարհատ ասել, ով ինչպես քվեարկեց։ Եվ ուրեմն այն ժամանակ նրանք դեմ քվեարկեցին, բայց էլի մեծամասնությամբ հնարավոր եղավ անցկացնել որոշումը։ Եվ անկախության մասին հրճակագրում գետ ավելացավ, որ Հայաստանի անկախությունը հիմնված է, հիմնվում է նաև դեկտեմբերի 1-ի վերամիավորման որոշման վրա։ Եվ այնուհետև Հայաստանի անկախության մասին հրճակագիրը մինչ օրս հանդիսանում է Հայաստանի սահմանադրության մաս։ Այսինքն, Նիկոլի այս բոլոր հայտարարությունները, որ Արցախը Հայաստանի մաս չէ, Արցախը Ադրբեջանի մաս է, չգիտեմ, ինչ որ Ալմատայի, չգիտեմ, ինչ որ որոշումներ եւ այլն, հակասահմանադրական գործունեություն է։ Ուղղակիորեն։ Այսինքն, քրեորեն պատժելի
Իշխանությունը յուրացնող գործունեություն է, որը որ կոնկրետ ուրեմն ցանկացած առաջի կուրսի իրավաբան ձեզ կարող է ուրեմն ապացուցել եւ ցանկացած ուրեմն դատարանում այդ հանցանքը կգնահատվի որպես քրեորեն բաժելի հանցանք։ Ըստ Հայաստանի Սահմանադրության Արցախը հանդիսանում է Հայաստանի տարածք եւ պատահական չէ, որ մեր թշնամիները փորձում են սահմանադրությունը փոխել հենց այդ կետի արկայության առումով, որ սահմանադրությունից հանեն Արցախը։ Սա կրկնում եմ, բոլոր այն հայտարարությունները Նիկոլի եւ Նիկոլական այդ շրջապատի, այդ ոհմակի հայտարարությունները, թե Արցախը Ադրբեջանի կազմում է, չգիտեմ ինչեւ այլ եւ այլ, դրանք հակասահմանադրական են, խախտում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ կրում են իրենց մեջ արդեն ասացի քրեորեն պատժելի առարկա։ Պարոն Բաբուխյան, հենց այսօր ազգային ժողովում արտահերտնից էր գումարվել Հայաստան խմբակցության նախաձեռնությամբ եւ քննարկվում էր Արցախի հարցը, հա, ինքնորոշման իրավունք եւ այլն, ու քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը թեպետ համաձայնեց գալ մասնակցել նիստին, բայց չմասնակցեցին իրենք քվեարկությանը ու բնականաբար հայտարարությունը չընդունվեց։ Ինչ կասեք այս մասին, հա, երբ փաստորեն Արցախի հարցում այլևս կոնսենսուս չկա, դիմությունները իր օրակարգով եկել էր ազգային ժողով, այդ օրակարգը ստեյության արդյունք չի ունենում։ Արցախի հարցում կոնսենսուսը ոչ թե հիմա չկա, այլ Արցախի հարցում հստակ մարտավարություն, ռազմավարություն եւ կոնսենսուս չկա 90-ականների սկզբից։ Հայաշականները, ես ասացի, դեմ էին, որպեսզի այդ կետը, Արցախի վերամերման մասին կետը մտնի անկախության հռչակագիր։ Բացի դրանից հետո ուրեմն նորից հայաշականների կողմից առաջ քաշվեց մեկ այլ տարբերակ, Արցախի անկախության, այսպես ասած, տարբերակը, որը որ սկսեցին հակադրել վերամեավորման գաղափարին, հա, երբ որ միջև այդ ամբողջ ժողովուրդը եւ ուրեմն Երևանի ցույցերում, Հայաստանի այլ մարզերի ցույցերում, Արցախի ցույցերում ասում էր միացում, կար պարս հասկանալի մի լոզունգ։ Հետո հայաշականները, նորից եմ ասում, հայաշականները առաջ մղեցին Արցախի անկախության գաղափարը, որպեսզի դրանով հակադրվեն եւ քանդեն միացում հասկացողությունը, եւ կարողացան քանդել եւ սկսեցին ձևավորել այսպես կոչված անկախ Արցախ, ինչը իհարկե նոնսենս էր, հասկանալի էր, որ Արցախը նախ չպիտի լինի անկախ, ինչ որ մեր մարզերից որևէ մեկը չպետք է լինի անկախ, հա, Հայաստանի մարզերից ոչ մեկը չպետք է լինի անկախ պետություն, հա, նույն ձևով կարող ենք ասենք անկախ Տավուշ, անկախ, չգիտեմ, Շիրակ, հա, եւ ուրեմն Արցախի հանդեպ այդ գործողությունը բերեց իհարկե նրան, որ թե հոգեբանական առումով, թե քաղաքական առումով սկսեց տարանջատումը։ Հետո հայաշականները սկսեցին ուրեմն հակաղարաբաղցիների դեմ, այսպես ասած, գործողություններ, հա, դա շատ ուժեղ տարածվեց 2000-ականների սկզբից, 2007-08 թվականներին, հետո նույն բանը Նիկոլն էր շարունակում, հա, այսինքն այդ պարակտումը մտցվեց այն ժամանակ, երբ որ մտցվեց Արցախի անկախ, Արցախի ուրեմն հասկացողությունը, իբր թե դա ուրեմն հիմնված է ազգերի ինքնորոշման վրա, թեև վերամիավորման գաղափարը նույնպես հիմնված էր ազգերի ինքնորոշման վրա, հիմնավորվում էր Արցախի հանրաքվեով, հիմնավորվում էր Արցախի գերագույն խորհրդի որոշումներով եւ այլն։ Հասկանալի է, որ սա ուրեմն շատ ուժեղ հարված էր Արցախի վերամիավորման գաղափարին, Արցախին, եւ դրա արդյունքը մենք ստացանք 20 թվականին, հա, երբ որ արդեն Արցախում էլ էին մարդիկ մտածում, որ իրանք պետք է անկախ պետություն ստեղծեն, չունենալով դրա համար ռազմական, պատմական, էթնիկ, տնտեսական, որևէ այլ հիմնավորում, հա, այսինքն մենք այդպես էլ ուրեմն ասեմ, բայց նաեւ այդ Արցախի անկախության գաղափարախոսությունը նույնպես չգնաց հասավիրա ավարտին, որովհետև Հայաստանը չճանաչեց Արցախի անկախությունը։ Այսինքն ստիպված մենք ընկանք մի իրավիճակի մեջ, արհեստական իրավիճակի մեջ, երբ որ մի կողմից հրաժարվեցին Արցախի վերամիավորման գաղափարից, թեև ելի եմ ասում իրավաբանորեն այն ուժի մեջ է,
Մյուս կողմից գնացի մի ճանապարհով, որը որ ըստ էության պարակտիչ ազգակործան եւ ազգապարակտիչ գաղափարախոսություն էր, հակադրություն հայաստանցի, արցախցի եւ այլ եւ այլն, եւ ուրեմն դա էլ միջև վերջացրեցին, որտեղ եթե գնում ես դու արցախի անկախության ճանապարհով, պետք է ճանաչես այդ անկախությունը։ Հայաստան դա էլ չարեց։ Այսինքն արցախի հարցը այդպես էլ չունեցավ ոչ իր ռազմավարությունը, ոչ իր մարտավարությունը լուսման առումով։ Եվ այսպես ասած մնաց օդում կախված վիճակում։ Ինչը բերեց իհարկե նրան, ինչին որ բերեց։ Եվ դրա համար շատ անգամ մեզ ուղղակի հիշեք Պուտինի ելույթը, երբ որ նա ասում էր Հայաստանը երբ ճանաչեց Արցախի անկախությունը, որ հիմա էլ ուրեմն խոսում է ինչ-ինչ բաների մասին։ Հիմա հասել ենք մի հանգրվանի, երբ ընդդիմությունը, հա, իշխանությանը հարցնում է, ասում է Արցախի անվտանգության երաշխավորը Հայաստանն է, թե ոչ, իշխանությունից արձագանքում են, որ նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն ռուս խաղաղապահներն են, պարոն Վաղուխյան, այսինքն ըստ էության լրիվ հրաժարվում ենք Արցախից։ Գիտեք, այ դուք ասում եք հայտարարություններ եւ այլն, Հայաստան դաշինքը նախաձեռնեց, այն նիկոլականները չքվեարկեցին եւ հիմա հայտարարությունների ժամանակը վաղուց անցել է։ Աշխարհում հայտարարությունները որևէ հարց չի լուծվում։ Հարցը լուծվում է կոնկրետ զինվորի քանակությամբ, ուրեմն տնտեսական պոտենցիալով երկրի, բանակի տեխնիկական, ուրեմն սպառազինությամբ եւ այլն։ Հարցերը լուծում են այսպես՝ դաշնակիցների հետ համապատասխան հարաբերություններով ձևավորված ուրեմն անվտանգության համակարգ եւ այլ հարցերը լուծվում են ոչ թե հայտարարություններով, այդ օդը տատանելով այսօր հարց չի լուծվում։ Դրա համար ճիշտ ասած ինձ համար կլիներ այսօրվա հայտարարությունը, չէ լինի այսօրվա հայտարարությունը, դրանից որևէ բան իրականում Արցախում չէր փոխվի, դրանից որևէ չափով ոչ կավելանար Հայաստանի անվտանգության համակարգը, ոչ կպակասեր։ Դրա համար ճիշտ ասած անկարևոր եմ համարում թե նախաձեռնությունը, թե նախաձեռնության ուրեմն վերաբերյալ իշխանությունների մոտեցումները, իշխանությունները նոր չէ որ ասացին, որ իրանք ձեռ են քաշել Արցախից։ Իշխանությունները, ավելի ճիշտ ոչ իշխանությունները, այլ իշխանությունը ապօրինաբար զավթած, ուրեմն այդ խմբակը անընդհատ էլ ասում էր, իր գալուց առաջ էլ, իր գալուց հետո էլ ասում էր, որ նա որևէ առնչություն չունի Արցախի հետ, պատրաստ է ամեն ինչ հանձնել, ուրեմն, եւ ընդհանրապես իրենց հակաարցախյան կեցվածքը միշտ էր արտահայտել, կրկնում եմ, սկսած 2000-ականների սկզբից։ Մենք այդ մարդկանց բոլորին գիտենք, իրենց հայտարարությունները գիտենք, իրենց մոտեցումները գիտենք եւ այլն։ Իրանց համար արցախյան խնդիրը դա մի հատ բեռ էր, որից իրանք օր առաջ ուզում էին ազատվեին։ Այդուհանդերձ Ֆրանսիայի խորհրդանանը ավելի միասնական գտնվեց այս հարցում եւ միաձայն կողմ քվեարկեցին Ադրբեջանին, այսպես ասած, ցորդորելով զսպել իր ագրեսիան եւ նաեւ առաջարկելով պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ։ Ինչ կասեք այս մասին, որտեղ բավական մեծ խանդավառությամբ ընդունվեց այդ բանաձևը հայաստանյան հասարակության շրջանում։ Նույնը պետք է ասեմ, որ բանաձևը դա ընդհանրապես թղթի կտորի վրա գրած ինչ-որ մտքեր են։ Այդ բանաձևի փոխարեն, եթե Ֆրանսիան մեզ մի հատ տանկ ուղարկեր, շատ ավելի օգտակար կլիներ, քան ստ այդ բանաձևը իր բոլոր այդ կողմ միաձայն կողմ քվեարկած պատգամավորներով հանդերձ։ Ավելին ասեմ, այստեղ Ֆրանսիան շատ կասետագեղ խաղ է խաղում։ Ուրեմն բանաձևից անմիջապես հետո Ֆրանսիայի կառավարությունը ասեց, որ համաձայն չէ այդ բանաձևի հետ եւ ուրեմն սկսեց, այսպես ասած, հերքել այդ բանաձևի իմաստը եւ ուրեմն բանաձևի հետագա բանաձևից բխող հետագա քայլերը, այսինքն նա ասեց, որ չի պատրաստվում ինչ-որ պատժամիջոցներ մտցնել եւ այլ։ Մյուս կողմից բանաձևը մցվեց Մակրոնի կուսակիցների կողմից եւ քվեարկվեց էլի Մակրոնի կուսակցության պատգամավորների հիմնական իրանց ձայներով։ Այսինքն ստացվում է, Մակրոնը մի ձեռքով իր ազգային ժողովում մցնում է բանաձև, որտեղ ուրեմն փորձում է հայերի
այսպես ասած ականջը շոյել, սիրտը սիրաշահել եւ այլն։ Եվ մյուս ձեռքով ասում է, որ չէ, այդ բանաձևը ուրեմն կառավարությունը չի ընդունում։ Սա բավականին տգեղ խաղ է, որովհետեւ խաղի իմաստը հետեւյալն է. Հայերին ոգևորել, հայ հասարակական կարծիքը ուրեմն այսպես ասած սիրաշահել, շեղել եւ ուրեմն դա ընդհանուր այսպես ասած արևմտյան խաղը, ամերիկյան, ֆրանսիական, թուրքական եւ այլ, որտեղ ամբողջ իմաստը հետեւյալն է. հայերին շեղել Ռուսաստանի հետ դաշինքից։ Սա միակ նպատակն էր այդ բանաձևի, ես էլ եմ ասում, այդ բանաձևի փոխարեն, եթե մի արկղ փամփուշտ տար Ֆրանսիան Հայաստանին, նվեր շատ ավելի օգտակար կլիներ, քան ստ այդ բանաձևը եւ նրաման բանաձևերը հավուրատել թեկուզ ընդունվեն, որևէ ձևով, դա ուրեմն Ադրբեջանն էլ թքած ունի շատ խորապես այդպիսի բանաձևերի վրա Թուրքիան էլ եւ իրականությունը դրանից որևէ ձևով էլ եմ ասում չի բարելավում։ Բավական ուշագրավ հայտարարությամբ է հանդես եկել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը, նա ասում է, որ Սոչիի բանակցություններին Նիկոլ Փաշինյանը եւ Ալիևը եկել էին Պրահայան փաստաթղթով եւ համաձայնել են Մագի կանոնադրությամբ ու Ալմաթայի հռչակագրով իրենց հարաբերությունները կարգավորել։ Ինչ է սա նշանակում, պարոն Աբուխանյան, որովհետեւ բավական շատ այսօր են քննարկում է, թե ի վերջո ո՞րն էր Լավրովի մեսիջը։ Մեսիջը հետևյալն էր, որ հայեր, ձեր ղեկավարությունը ամբողջությամբ հանձնում է Արցախ։ Ձեր ղեկավարությունը գնում է ադրբեջանցիների հետ Եվրոպաներում, եվրոպական ուրեմն միջնորդությամբ պայմանավորվում է, խոստանում է Արցախ ամբողջությամբ հանձնել։ Սա առաջին մեսիջն էր, երկրորդ մեսիջը այնուամենայնիվ Լավրովը մի քանի անգամ ընդգծեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի թեզը։ Դուք գիտեք, որ այսօր Ադրբեջանը ընդհանրապես հրաժարվում է որևէ ձևով քննարկել Լեռնային Ղարաբաղի հարցը, ընդհանրապես առաջարկում է Լեռնային Ղարաբաղը անվանում չասել, այլ չասած ինքնավար մարզ, ինքնավար հանրապետություն, կարգավիճակ, իրավունքներ եւ այլն։ Այսինքն Լավրովի խոսքում կա երկու մեսիջ։ Մի մեսիջը հետեւյալն է, որ հայեր, դուք ինքներդ եք ձեզ դավաճանում, ումից եք ինչ ուզում, ձեր ղեկավարությունն է ամբողջությամբ հրաժարվում, եւ երկրորդը, որ Ալմաթայում, եթե ինչ-որ բան խոսվում էր, ապա Ալմաթայում կար այդ պահի դրությամբ խորհրդային միության սահմանադրություն, եւ խորհրդային միության սահմանադրությունում կար սուբյեկտ, սահմանադրական սուբյեկտ, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ, եւ այդ մարզը ուներ կոնկրետ կարգավիճակ, ինքնավարություն, ինքնավար ուրեմն իշխանություն, որը որ ձևավորում էր մարզի բնակության կողմից եւ այլ եւ այլ։ Այդ երկու մեսիջը ես տեսա Լավրովի խոսքի մեջ։ Ցավոք սրտի առաջին մեսիջը, այո, շատ ցավալի մեսիջ է մեզ համար, մեր իշխանությունները կրկնում են գործելով հակասահմանադրական դաշտում, հանձնում են Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ դա անում են ուրեմն բացեբաց օրը ցերեկով, եւ որևէ կերպ չեն կարողանում բացատրել, թե ինչ օրինականության էլեմենտներ կան իրենց այս դավաճանական գործնեության։ Ինչու հիմա բարձրացանվեց այս մասին, պարոն Բաբուխանյան, ի վերջո Ռուսաստանը զգուշացնում է, որ հասնում են այս փաստաթուղթը ստորագրելու վտանգավոր փուլին, թե պարզապես ասում են, որ իրենք այլևս հնարավորություն չունեն ազդելու այս process-ի վրա, որովհետև Ալիևն ու Փաշինյան արդեն համաձայնության եկել են։ Ռուսաստանը նախ եւ առաջ այսօր ունի խնդիր շատ շուտով լրանում է 5 տարին, հա, երբ որ այդտեղ գտնվում է Ռուսաստանի խաղապահ զորքը, եւ դրանից հետո շատ մեծ է վտանգը, որ Ադրբեջանը կպահանջի այդ զորքը հեռացնել, եւ Հայաստանը չի պնդի, որ այդ զորքը մնա, հա, եւ Ռուսաստանը նախապատրաստում է այդ փուլին, եւ հասկանալի է, որ երբ որ մենք գանք ընդամենը շատ շուտով այդ օրերին, եւ եթե անգար զորքը դուրս գա այդտեղից, ապա Լեռնային Ղարաբաղի բնակչությունը պետք է ուրեմն այդտեղից քոչի, որովհետեւ դժվար թե
գոնե մեծամասնությունը համաձայնվի դառնալ Ադրբեջանի շարքային մի տարածք առանց որևէ կարգավիճակի, առանց որևէ բանի։ Ռուսաստանը իր դիրքորոշումը ցույց է տալիս, որ եւ մի քանի անգամ դրա մասին ասվել է եւ Պուտինի կողմից է ասվել, որ Արցախը պետք է ունենա կարգավիճակ։ Ինչպիսի կարգավիճակ։ Դա ուրեմն բնականաբար հարց է, որովհետեւ Ադրբեջանը դեմ է ցանկացած որևէ կարգավիճակի։ Ռուսաստանը հիշեցնում է, որ Արցախը, եթե մենք հիմք ենք ընդունում, այսինքն եթե մենք ասելով իշխանություններ են Հայաստանի, հիմք են ընդունում Ալմատայի համաձայնագրերը, ապա այդ դեպքում ուրեմն պետք է հիմք ընդունվի Լեռնային Ղարաբաղի ինքնավարության կարգավիճակը։ Հավանաբար բանակցային գործընթացում որևէ առաջխաղացում ունենալու համար Ռուսաստան առաջարկում է Ադրբեջանին հիշել այդ կարգավիճակի մասին։ Առաջարկում է նաև հիշեցնել Հայաստանի իշխանություններին, որ ի վերջո պետք է պայքարել Արցախի կարգավիճակի համար եւ ոչ թե հանձնվել, որովհետեւ այդպես են պահանջում արևմտյան տերերը, այդ թվում Ֆրանսիան։ Նաև ընդդիմությամբ նա հիշեցնում Լավրովը, որ պետք է ինչի դեմ պայքարել, պարոն Բաբախյան, որտեղ մենք այս շրջանում ընդդիմության կողմից ավելի շատ տեսնում ենք ներքին խժդժություններ, քան պայքար այս իշխանության դեմ։ Վերջին օրերին մենք տեսանք մանդատներ վայրդրեցին Հայաստան խմբակցությունից պատգամավորներ, վերածնվող Հայաստան կուսակցությունը ամբողջությամբ հայտարարեց, որ դուրս է գալիս խորհրդարանից։ Ну, նախ եւ առաջ իհարկե իշխանության եւ ընդդիմությանն է հիշեցնում, որ ընդդիմություններ պետք է ի վերջո կողմնորոշվի։ Հա, դուք տեսնում եք, որ վերջի շրջանում Ռոբերտ Քոչարյանի օրինակ մամուլը զբաղված է հակառուսական քարոշությամբ, ամենաակտիվ ձևով հակառուսական քարոշությամբ է զբաղվում, եւ բնականաբար այդ ամենը տարակուսանք է առաջացնում մեր ուրեմն դաշնակցի մոտ։ Հա, եւ այսօր հարց է ցակում, իսկ վերջապես Հայաստանը ո՞ր քաղաքական ուժերն են, որոնք կանգնած են ամենա ուրեմն վստահելի ձևով կանգնած են հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների աջակցության դիրքերի վրա։ Այսօր ցավոք սրտի այդ հարցը ոչ միայն իշխանությանն է դնում, որովհետև իշխանությունը հասկանալի է ամեն ինչի անունը, որպեսզի քայքայի հայ-ռուսական հարաբերությունները, այլ նաև այդ հարցը տրվում է ընդդիմությանը։ Ընդդիմությանը, որը ունի խոսացողներ, սպիքերներ, ունի ուրեմն մամուլ, ունի այդ մամուլում հնչեցնող տեսակետներ եւ այլ։ Հասկանալի է, որ Ռուսաստանում այո, ուզում են հասկանալ ի վերջո հայ ժողովրդի ո՞ր մասն է, կամ հայ ժողովրդի քաղաքական ուրեմն համակարգի ո՞ր մասն է, որ վստահ կերպով քննարկում է հայ-ռուսական հարաբերությունների զարգացման ճանապարհները, բարելավման ճանապարհները, ուրեմն մեր դաշնակցային հարաբերությունների փոխհարաբերությունների բանը։ Եվ ես էլ նորից եմ ասում, որ այն մարդիկ, ովքեր այսօր փորձում են քայքայել հայ-ռուսական բարեկամությունը եւ ուրեմն այդ անվտանգության համակարգում ձևավորված այդ ստատուս քվոն, այդ մարդիկ իհարկե հարվածում են Հայաստանին, հարվածում են հայ ժողովրդին, եւ ես մի քանի անգամ ասել եմ, որ ես վստահ չեմ, որ այդ մարդիկ արյունով հայ են, հա, դրանք պարզապես իմ կարծիքով ուրեմն գոնե իրենց մտածելակերպով հայ չեն հաստատ։ Հետևաբար մանդատը վայր դնողներն էին, ճիշտ թե պահողները։ Այստեղ հարց հետևյալն է, որ նախ եւ առաջ սկսենք նրանից, որ այդ մանդատը դնելուց եւ մի կուսակցության դաշինքից դուրս գալուց դաշինքը, այսպես ասած, իհարկե փոխեց իր քաղաքական տեսքը։ Ոչ միայն դաշինքը փոխեց իր քաղաքական տեսքը, որտեղ մնաց մեկ կուսակցություն եւ անկուսակցականներ, հա, այլ փոխվեց նաեւ ընդդիմության ամբողջ ուրեմն պատկերը, խորհրդարանային ընդդիմության պատկերը, եւ բնականաբար այսօր պետք է մտածել, թե ընդդիմադիր դաշտում ինչպիսի մի նոր համակարգ է պետք ձևավորել, որովհետև նախորդ համակարգը, որը որ կար, այսինքն կար իշխանություն, կար Հայաստան դաշինք, որտեղ
Ընտրվելու պահին 3 կուսակցություն էին, հետո մեկը դուրս եկավ, հիմա էլ դուրս եկավ երկրորդը, հիմա այդ համակարգը արդեն գոյություն չունի, ձևավորվել է մեկ այլ իրավիճակ, և ընդդիմությունը պետք է այսօր շատ ակտիվ քննարկումներ սկսի, թե ինչպիսի իրական ընդդիմադիր մեխանիզմներ մենք պետք է սկսենք ստեղծել, միավորումներ, մեխանիզմներ, որոնք կարողանան էֆեկտիվ ձևով դիմադրել այս իշխանությունների վարած քաղաքականությանը։ Դուք անդրադարձաք հայ-ռուսական հարաբերություններին, դրան անդրադարձել են նաև Լին Թրեյսին, հա, Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպան, ով հիմա հավակնում է դառնալ Ռուսաստանում Միացյալ Նահանգների դեսպանը, նա կոնգրեսում արտաքին հարաբերությունների հանձնաժողովում լսումների ժամանակ ուղղակիորեն հայտարարել է, որ հայերը հրաժարվում են Ռուսաստանի առաջարկած մոդելին, քանի որ վերջին երկու ընտրությունները ապացուցում են դա։ Ինչ կասեք այս մասին, հա, պարոն Բաբոխանյան։ Նա մասնավորապես նաև նշել է, որ Ռուսաստանի հետ նախկին և ներկայիս հարաբերությունները չեն համապատասխանում Հայաստանի այսօրվա կարիքներին։ Նո, այն որ Միացյալ Նահանգների քաղաքականությունը ուղված է Ռուսաստանին դուրս մղել մեր տարածաշրջանից, հա, Անդրկովկասից ընդհանրապես դուրս մղել նաև այլ տեղերից, դա Միացյալ Նահանգների քաղաքականությունը։ Հիմա ինչքանով այդ քաղաքականությունը ձեռնտու Հայաստանին։ Բնականաբար դա կբերի Արցախից այդ զորամիավորման դուրս գալուն և Արցախի հայաթափմանը և վերջնական կորուստին, անվերադարձ կորուստին, դա կբերի Ադրբեջանի կողմից Զանգեզուրյան շատ լայն Մինչանցկի բացումը, ուժով կլինի, թե դավաճանության արդյունքում կլինի, այսինքն ստորագրությամբ Հայաստանի կողմից դա այլ հարց է, որովհետև առանց Ռուսաստանի և դուրս են մղում և Ռուսաստանին և Իրանին, բնականաբար միայն այսօր Ռուսաստանն և Իրանն են, որ փորձում են պահել այս ստատուս-կվոն, որ այսօր կա Հայաստանի տարածքային ամբողջականությունը և Զանգեզուրը թույլ չտալ, որպեսզի ուրեմն լինի այդ ճեղքվածքը, չգիտեմ, Միջանցքը և այլ և այլ։ Հիմա հասկանալի է, որ Միացյալ Նահանգների քաղաքականությունը դեռ դուրս մղել, դա ինչով կավարտվի Հայաստանի համար կործանումով, վերջնական և այլևս երբեք մենք Հայաստան որպես այդպիսին չենք կարող ունենալ։ Բա հասարակությունը այսքանը չի հասկանում, պարոն Բաբոխանյան, երբ Թրեյսին փաստ է բերում, ասում է վերջին երկու ընտրություններին ճիշտ հակառակը, հա, հակառուսական, այսինքն եթե ոչ հակառուսական, այլ ոչ ընդգծված Ռուսաստանի հետ հարաբերությունների, դաշնակցային հարաբերությունների կողմնակից ուժերը ընտրվեցին, այլ այն մարդիկ, ովքեր… Այո, հակառուսական դիրքորոշում ունեն, սկսած Նիկոլից, վերջացրած, ուրեմն ձայներ տրվեցին այն մանր մունր տարբեր տեսակի կուսակցությունների, ովքեր իրար հետ ի վերջո ինչ-որ մի 10%-ի չափ էլ է հավաքեցին, հա, որոնք հանդես են գալիս Ռուսաստանի դեմ եւ այլ։ Հայաստանի պարագայում մի ահավոր բան կարող ենք գրանցել, որ մեր ժողովուրդը չի մտածում իր երկրի մասին, իր երեխաների մասին շատ անգամ, հա, մեր ժողովրդի մի մասը։ Մեր ժողովրդի մի մասը ընդհանրապես դրա մասին չի մտածում, մտածում է, որ եթե կարելի է մի տեղից, ոնց է ժամանակին ասում էին, փողով ընտրություն են կատարում, չէ՞, փողը տալիս են, ասում են ընտրի այս շշին, փողը վերցնում են, ընտրում են այս շշին, չէի մտածում, որ այդ շշին, որ ընտրում են այդ, կամ այս բաժակին, որ ընտրում այդ փողի դիմաց, վաղը ինչ չէ ունենալու։ Ես զարմանում եմ մի փոքր, ճիշտ ասած, երբ որ Արցախի վերահարման գաղափարը կար, այդ դեկտեմբերի 1-ը կար, 89 թվականի, մենք ունենք լրիվ այլ ժողովուրդ, որի մեծ մասը այդպես չէր մտածում, մեծ մասը մտածում էր ապագայի մասին, մեծ մասը մտածում էր սեփական ուժերի հիման վրա ստեղծել Միացյալ Հայաստան, իսկ հիմա տեսնում եք դուք, մարդիկ ասում են, դե մեզ փողը տվել են, մենք էլ ասում ենք հակառուսական լոզունգներ, կան նաև նրանք, ովքեր չգիտես ինչու համարում են, որ Ռուսաստանը, որ ձևավորվել է որպես պետություն, իր ճակատին գրել է, որ ինքը պարտավոր է հայերին մինչև իր կյանքի վերջը, և ինքը պետք է ծառայի հայերին, ծառայի Հայաստանին, և այլ, չգիտեմ, կան այդպիսի մարդիկ,
Որտեղից են իրանք վերցրել, որ Ռուսաստանի ճակատին դա գրած է, եւ ուրեմն որ այդ Ռուսաստանը մեր ծառան է, նա պետք է մեզ ծառայի, ոչ թե մենք պետք է լինենք դաշնակիցներ, մենք իրար օգնենք, ով որտեղ կարող է եւ ով ինչքան կարող է եւ ինչպես կարող է, այլ Ռուսաստանը մեր ծառան է, պետք է մեզ ծառայի։ Կա երրորդ մի խումբ, ասում եք, գիտեք ինչ, այդ տեղին է Ռուսաստանը, որտեղ իրանք վատ են աշխատում, հա, այսպես մարտիկած կնեմ դաստիարակել, հա, կամ խորհուրդներ տալ, մեծ մասնագետներ են բոլորը այսօր, ասում են, իրանք վատ են աշխատում, այ տեսեք ամերիկացիները փող են բաժանում, իսկ նրանք փող չեն բաժանում։ Հարգելիներս, խոսքը մեր հայրենիքի մասին է, այսինքն ստացվում է, որ մեր ժողովուրդը այնքան դավաճան է, որ ով փող բաժնեց, պատրաստ է ժողովուրդը իր հայրենիքի վրա թքի, ասի, թող կործանվի, թող մեռնի, ինչա ինձ փող են տվել, ես դրել եմ գրպանս, այդքան բան, հա, այսինքն այդքան պրիմիտիվ վիճակի ենք մենք հասել։ Սա ողբերգություն է իրական, ողբերգություն, որը ցույց է տալիս, որ այսօր մենք որպես հասարակություն այլևս ի վիճակի չենք եւ պատրաստ չենք պահպանել եւ կռվել մեր սեփական անկախության համար։ Մենք ինքներս մեր սեփական անկախության համար պատրաստ չենք կռվել։ Մենք այսօր պատրաստ ենք սրանից փող վերցնել, իր ասածը ասել, նրանից փող վերցնել, այդ շիշը կամ բաժակը ընտրել, հա, մենք պատրաստ ենք այսօր փախնել Մեքսիկայով, չգիտեմ, Ամերիկա կամ ուրեմն Ստավրոպոլով Մոսկվա կամ չգիտեմ, այլ որտեղ, հա, Ֆրանսիա, Մրանսիա, Գերմանիա եւ բայց չպայքարել եւ չկռվել մեր սեփական երկրի համար։ Մենք այսօր պատրաստ ենք ներքաղաքական գզվրտոցի մեջ մոռանալ երկիրը, մոռանալ երկրի շահը, մոռանալ Արցախը։ Սա գիտեք ինչ, անդունդի են ամենացածր հատվածում ենք հայտնվել եւ այսօր մեզնից ով ինչ կուզի կվերցնի, ով ինչ կուզի, Արցախն է կվերցնեն, Զանգեզուրն է կվերցնեն, Երևանն է կվերցնեն, անկախությունն է կվերցնեն, բարոյականությունն է կվերցնեն, քրիստոնեական արժեքներն է կվերցնեն, եթե այսպես շարունակվի։ Դրա համար խնդիրը հետևյալն է, խնդիրը ոչ թե ինչ ասեց Ամերիկան, ինչ ասեց Ռուսաստանը, ինչ ասեց, խնդիրը հետևյալն, մենք ինքներս ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք պահպանել մեր երկիրը, թե չենք ուզում։ Տպավորությունը այնպիսին է, որ գոնե մեծ մասը այսպես էլի, հա, օրվա հետ, այսպես ասած, կամ որտեղ հաց այնտեղ կաց տարբերակով։ Իհարկե այսպիսի մտածելակերպով Հայաստան ապագա չունի։ Իդեպ դուք հանրադարձակ փողեր բաժանելուն Սորոսի հայաստանյան գրասենյակը այսօր հայտարարությամբ է հանդես եկել, ըստ էության ասելով, որ այլևս մեծ փողեր չի բաժանելու, ուզում են մեջ բերել, հա, իրենց հայտարարությունից։ Սորոսի հայաստանյան հիմնադրամը հայտարարում է, որ դադարեցնում է իր գործունեությունը որպես բաց հասարակության հիմնադրամներ կազմակերպության ցանցի մաս, 2023 թվականին կլինին լիովին նոր կառույց, նոր կառույցը մինչև 2025 թվականը նվազող ֆինանսավորում կունենա գլոբալ հիմնադրամից։ Ինչ է սա նշանակում, ավելին իր գործն արեց եւ հեռանում է, թե ավելին, հա, իրենք այսպես ասած ամրանում են արդեն որպես հայաստանյան կառույց։ Ուրեմն Սորոսը ունի բազմապիսի դեմքեր եւ հանդես է գալիս շատ տարբեր դեմքերով, տարբեր դեպքերում, նա ընդամենը իր մի կառույցը փոխարինել մեկ այլ կառույցով։ Իհարկե Սորոսը կարող է գող լինել, նա կարողացավ Հայաստանի հասարակությունը քայքայել, դարձնել, այսպես ասած, հլուհնազան սորոսական գաղափարախոսություններին, հա, այ դիտեք մեր հերոստատեսությունը, դիտեք մեր շատ քաղաքական գործիչների ելույթները, դիտեք մեր հանրային, ուրեմն, գործիչների ելույթները, եւ դուք համոզվեք, որ Սորոսը, այո, իր գործը արել է, եւ բայց ինքը պատրաստ չի գնալ, հա, պատրաստ կլինի գնալ, երբ որ Հայաստանը ընդհանրապես չի լինի, այս ժամանակ արդեն անելիք չունի։ Հիմա դեռ անելիք ունի, այ գուցե ոչ այնքան մեծ ծավալներով, ոնց որ պետք էր, որպեսզի քայքայի հասարակությունը, բայց 18 թվականից հետո Սորոսը կարելի ասել իշխանություն է Հայաստանը, որտեղ իշխանության մեջ եղած մարդկանց մեծ մասը հենց սորոսական մարդիկ են, հա, եւ ուրեմն բնականաբար մի բան է, երբ որ դու փորձում ես քայքայել լինելով ընդդիմադիր, մի բան է, երբ որ դու արդեն քայքայում ես լինելով իշխանական, հասկանալի է, որ մեթոդները փոխվել են, Սորոսը համարեց, որ 18 թվականից մինչև հիմա այդ առելի աշխատանքը, որ նա կատարեց,
գոհ է երևի արդյունքներից եւ հիմա փոխում է ուղղակի մարտավարությունը եւ կազմակերպչական իր ձեւը։ Բաժանած փողերի, այսպես ասած, արդյունքները քաղելու ժամանակն է եկել։ Ոչ միայն քաղելու եկել է, արդեն վաղուց քաղում են այդ արդյունքները, այդ արդյունքները քաղում են այն պահից, երբ որ 18 թվականին Նիկոլի նման մեկին հանրության բավականին զգալի հատված աջակցեց եւ բերեց նստացրեց ուրեմն Հայաստանի ղեկավարի պաշտոնին։ Երբ որ Նիկոլական այս պատգամավորիկներին, հա, մի հատ նայեք իրանց դեմքերին, մի հատ տեսեք, ինտելեկտով ընդհանրապես չձանրաբեռնված մասսա է, հա, բայց ուրեմն նման մարդկանց էլի ինչ-որ ձայներ գնացին եւ այդ մարդիկ գնացին զբաղացրեցին մեծամասնությունը ուրեմն ազգային ժողովում։ Վերցեք կառավարությունը նայեք, թե ովքեր են այդտեղ նստած, հա, եւ վերցեք այդ ամենի արդյունքը։ Ի վերջո Սորոսը աշխատում էր մարդկանց մտածելակերպի վրա, մտնում էր մարդկանց ուղեղի մեջ եւ այդ ուղեղը մանիպուլյացնում էր։ Հասավ իր նպատակին, որ Հայաստանում նայում ես, թե ով է իշխանությունը, ինչպիսի մարդիկ են կառավարում երկիրը, սարսափում ես, հետո շուտ ես գալիս նայում ես ընդդիմության վրա, ճիշտ ասած, էլի ոգևորության մեջ բաներ չես ունենում, կան իհարկե ընդդիմության մեջ շատ պայծառ մարդիկ, շատ ուրեմն նվիրված հայրենասեր մարդիկ, բայց էլի ուրեմն վիճակը ընդհանուր առմամբ, եթե նայում ես, բավականին տխուր է։ Այս շաբաթ շատ ակտիվ են նախկին ու ներկա դեսպանները, Եվրամիության դեսպան Անդրեա Վիկտորինն էլ եւ հայտարարությամբ հանդես եկել, որ ժամանակն է ճանաչելու, ընդունելու, այսինքն վավերացնելու Ստամբուլյան կոնվենցիան։ Դուք այս կոնվենցիայի դեմ տարիներ շարունակ պայքարել եք, խոսել եք, բարձրաձայնել եք, ինչ կասեք այս մասին, հաջողվելու է նրանց այս սա եւս, հա, այսպես սղացնել։ Գիտեք, Հայաստանի ընդհանուր նահանջի մեջ, այսինքն Հայաստանը ընդհանուր նահանջի մեջ է, բոլոր արաբներով, բոլոր ասպարեզներում, եթե այսպես շարունակվի եւ մնան այս իշխանությունները եւ մնա այս ընդդիմությունը, այո, հաջողվի։ Ես ուզում ասել, որ ոչ միայն այս տիկինն է դա ասում, դա ասել են Եվրամիության բազմապիսի, բազմատեսակ մարդիկ, ովքեր միշտ պնդել են, որ Հայաստանը պետք է հրաժարվի քրիստոնեական արժեքներից, ազգային արժեքային համակարգից եւ անցնի այդ ուրեմն հակազգային, հակաքրիստոնեական, հակամարդկային ուրեմն ինչ-որ հարաբերությունների, և ոչ միայն Եվրամիությունը, օրերս հայտարարվեց, որ Բայդենը ուրեմն համաձայնել է, որպեսզի ստորագրի օրենք այդ միասեռական չակերտների մեջ պետք է վերցնել ամուսնություն բառը, ընդհանրապես եթե միասեռական է, ամուսնություն չի կարող լինի, եթե ամուսնությունը չի կարող միասեռական լինի, բայց այդ դրա մասին օրենքը Բայդենը հայտարարել է, որ ուրեմն պատրաստ է ստորագրել եւ շատ շուտով այն ուրեմն կդառնա Ամերիկայի նաև օրենսդրության մի մասը։ Ես ուզում եմ դիմել այն մարդկանց, ովքեր բռնում են Ուկրաինայի դրոշը, Եվրամիության դրոշը, ԱՄՆ-ի դրոշը։ Բռնելով այդ դրոշը, նրանք պետք է հասկանան, որ նրանք բռնում են այդ ծիածանագույն, այդ, հա, այդ միասեռականների դրոշն են բռնում, որովհետև այդ երկրներում այդ միասեռականությունը, հակաքրիստոնեությունը, ուրեմն այդ հակազգային մոտեցումը, ավանդավորության ազատությունը կամ ուրեմն գերազատությունը ավելի ճիշտ, այդ երկրներում դա գլխավոր տիրող գաղափարախոսություն է։ Այսինքն այն մարդը, ով որ բարձրացնում է, ասենք Ամերիկայի դրոշը, նա պետք է հասկանա, որ նա բարձրացնում է մի դրոշ, որպեսզի այդ վաղը, հենց վաղը չեմ իսուր, Հայաստանում լինի Ստամբուլյան կոնվենցիան որպես օրենսդրության մի մաս, կլինի ուրեմն այդ գեյշը քերտ, կլինի էս, կլինի այն, կլինի, նա պետք է հասկանա, որ նա այդ դրոշը բարձրացնում է, եթե նրան տվել են 10,000 դրամ, որպեսզի այդ դրոշը բարձրացնի, չի նշանակում, որ նա պետք է դա անի, որովհետև ընդամենը մի քանի տարի հետո իր երեխաները ապրելու են լրիվ այլ ուրեմն արժեքներով, եթե նա պատրաստ է դրան, կամ եթե նա ուզում է դա, դա ուրիշ բան, բայց նա պետք է հասկանա, որ դա իր հետևից բերում է այդ հենց այդ ուրեմն ածանցիալները եւ այդ հետևանքները։ Սա շատ կարեւոր դրվագ է եւ այսօր ով է այսօր դեմ առնում այդ նույն ԼԳԲՏ-ներին, աղանդներին, ով է դեմ առնում Ռուսաստանը։ Միայն այսօր Ռուսաստանն է, որ կանգնած է դրա
դեմ ամբողջությամբ ընդունում է օրենքներ, ուրեմն որոնք սահմանափակում են ԼԳԲՏ-ների այդ քարոշությունը, խրախճանքը եւ այլն, սահմանափակում են ավանդների գործունեությունը, հա, օրենքից դուրս են հայտարարում նույն ուրեմն այդ Եհովայի վկաների եւ այլ, այսօր դա անում է Ռուսաստանը։ Դրա համար է Ռուսաստանը շատերի այդ իրանց արևմուտքի համար դա մի ուրեմն ոսկորը։ Ոսկորը, որտեղ Ռուսաստանն է կանգնած այսօր քրիստոնեական այդ արժեքների պահպանության ճակատի առաջի գծում։ Այլ ուրեմն մի դիրք է, դա Իրանն է, հա։ Դա էլ ուրեմն էլի տրադիցիոն մուսուլմանական արժեքների պահպանության ճակատն է։ Բայց մենք մուսուլման չենք դեռևս, ոնց որ թե։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ այսօր մեր քրիստոնեական արժեքների պահպանության առաջնագծում կանգնած է Ռուսաստանը։ Եվ ովքեր բռնում են այսօր Ամերիկայի դրոշը եւ քայլում, պետք է հասկանան, որ նրանք անձամբ պատասխանատու են իրենց երեխաների ապագայի համար։ Իսկ արտաքին գործերի նախարարությունը զբաղված է Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները վերականգնելով, ընդ որում լիարժեք, եւ արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը արդեն հանդիպել է Հունգարիայի ԱԳՆ նախարարի հետ ու որոշել են, որ այս գործընթացը շատ արագ իրականացնեն վարչական ընթացակարգեր դիվանագիտական անհրաժեշտ գործընթացներ իրականացնելով։ Ինչ կասեք այս մասին, Հունգարիայի հետ հարաբերությունները սառեցվել էր մեր սպային կացնահարելուց հետո։ Կասեմ հետևյալը, սրանք որ գալիս են իշխանության, գոռում էին փողոցներին, թե մենք գալիս ենք, որպեսզի մեր արտաքին քաղաքականությունը լինի հպարտ, հպարտ քաղաքացիները, հպարտ, չգիտեմ, ինչ որ քաղաքականություն եւ այլն։ Իրենց ամեն օրյա գործունեությամբ նրանք ոտնահարում են մեր հպարտությունը, ամեն օրյա գործունեությամբ նվաստացնում են հայ ժողովրդի ինքնասիրությունը, եւ ձեր ասած այս քայլը հենց այդ շարքից է։ Հիմա ի վերջո այս գործընթացները կասեցնելու հույս տարբերակ կա, տարին ավարտվեց, մենք պայքարի որևէ արդյունք չտեսանք, այս վտանգավոր գործընթացներն էլ շարունակվում են, պարոն Բաբախյան, իսկ հրապարակում տեսնում ենք, որ ամանորյա Երուսաղեմն ու զարդարանքներ այն աստիճան է հասել, որ արդեն կառավարության շենքին մեխեր են մեխում։ Այդ կառավարության շենքը հավանաբար սրանց իշխանությունը պետք չի, որտեղ սրանք որոշել են Հայաստանը ոչնչացնել որպես երկիր, եւ եթե չկա երկիր, չի լինելու կառավարություն։ Դրա համար իրանք այս հրավարություններով եւ այս լուսավորություններով երեւի իրենց վերջին ճանապարհն են ուզում լուսավորել։ Բոլոր դեպքերում իրենք անկախ վառած լամպերի քանակից սրանք մթության թակավորության ներկայացուցիչն են, եւ այդպես էլ կմնան մեր երկրի պատմության մեջ։ Վստահ եմ, որ երկիրը կունենա պատմություն, կունենա պատմության շարունակականություն, բայց սրանք կմնան որպես մթության թագավորության ներկայացուցիչներ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ։